Թուրքիան հայոց ցեղասպանության փաստը ժխտելու համար ավելի քան 100 տարի օգտագործել է իր ողջ դիվանագիտական արսենալը, չխնայելով ջանք ու եռանդ։ Հայաստանում տեղի ունեցած իշխանապողությունից հետո փոխվեց հայ-թուրքական բանակցությունների օրակարգը, անփոփոխ մնաց միայն Թուրքիայի ժխտողականությունը, ասում է թուրքագետ Գևոր Կալտակյանը։ Կան կոնկրետ թեզեր, որոնք իրենք շրջանառության մեջ են նրում պարբերաբար, այդ թեզերը իհարկե հայտնի են ցեղասպանագետների շրջանում և կարծում եմ այդ թուրքական թեզերը միանշանակ պետք չէ հայկական մեդիատիրույթում տիրաժավորել, չնայած ցավոք իմ պարտքն է արձանագրել, որ հայկական մեդիատիրույթում շրջանառության մեջ են դրվում տարբեր քաղաքական գործիչների կողմից, տարբեր ստատուս ունեցող թուրքական թեզեր։ Թուրքիան չի հերքել, որ 1915 թվականին Օսմանյան կայսրությունում հայերը սպանվել, բայց խնդիրն այն է, որ Թուրքիան բոլոր դիվանագիտական հարթակներում ամեն բան անում է ցեղասպանության եզրույթը կիրառությունից հանելու համար։ Որովհետև նրանք շատ հստակ հասկանում են, որ ցեղասպանություն իր մեջ ներառում է նաև պարտավորություններ, դա իր մեջ ներառում է պահանջներ, որ կարող է եւ ներկայացնում է հայկական կողմը, ուստի եւ իհարկե ամենակարևոր վախը, որ թուրքական պետությունը ունի, դա հենց տարածքային պահանջներն են։ Մասնագետն ասում է, որ Թուրքիայում շարունակ կրկնում են, որ պատմության մեջ առաջին անգամ հայ-թուրքական հարաբերությունները շատ մոտ են կարգավորմանը։ Ըստ Գալտակյանի, Թուրքիան փորձում է վերջնական արձանագրել իրենց հաղթանակներն ու լուծել ռազմաքաղաքական խնդիրները։ Հարցն այն է, որ 2020 թվականի պատերազմից հետո եւ հատկապես 23 թվականից հետո, եւ արդեն վերջնական իրենց օգտին լուծվեց Արցախյան հիմնախնդիրը եւ լուծվեց, հասկանալի է ինչի մասով եմ ասում, իրենք իրենց կարողացան իրենց ռազմաքաղաքական նպատակներին հասնել Արցախում, նրանք մի դիվանագիտություն որդեգրեցին, որ ցանկանում են Հայաստանի հետ կարգավորում հարաբերությունների։ Թուրքագետի խոսքով Թուրքիան այսպես ցանկանում է լուծել նաև քաղաքակրթական իր խնդիրները, այսինքն Հայաստանի Հանրապետության կողմից հայոց ցեղասպանությունից հրաժարվելը Թուրքիայի համար ամենամեծ նվերը կլինի։ Տխրությամբ պետք է նշեմ, որ այսօրվա մեր քաղաքական իշխանությունը Թուրք է տալիս երբեմն, գիտակցաբար կամ անգիտակցաբար, Թուրք է տալիս թուրքական նախապայմաններին, ինչը ինձ համար անձամբ անընդունելի է։ Այսպիսով, չնայած պնդումներին, թե հայ-թուրքական հարաբերություններում պատմական փոփոխություններ են գրանցվել, Թուրքիայի քաղաքականությունը չի փոխվել։ Որպես Օսմանյան կայսրության ժառանգորդ, այս պետությունը ժխտել է ու դեռ շարունակում է ժխտել հայոց ցեղասպանության պատմական անհերքելի փաստը։ Սեդամակարյան, Սամվել Իսրայելյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։